Երանի ամենօր այցելուներն այսքան լինեն, ասում է Վանաձորի Ստեփան Սոյրյանի տուն-թանգարանի տնօրեն բանաստեղծուհի Լենա Անթարանյանը, ակնկալելով, որ այցելուների ակտիվությունը չի սահմանափակվի միայն թանգարանների միջազգային օր մայիսի 18-ով։ Ամենօրյա աշխատանք է պահանջում, անձրև եղավ, կարկուտ եղավ, ինչ-որ բան փչացավ, պիտի հետևողական լինես։ Ես իմ թանգարանը ներս ու դրսի աշխարհով կարողանում եմ այնպես անել, որ երբեք անհարմար չզգամ այցելուի առջև։ 100 վարդ ավելին եմ դրել, կամ ինչ-որ մի թուպ ավել եմ դրել, կամ որ ես ինքս քախանում եմ իմ աղջիկների հետ, կամ ամեն ինչ անում ենք, որ գեղեցիկ լինի։ Թանգարանի տնօրենի խոսքով խնդիրները նույնն են բոլոր թանգարաններում. նվազագույն աշխատավարձ, աշխատանքը կորցնելու մտավախություն, բայց այդ չի խանգարում շարունակել նվիրված աշխատանքը։ Լենա Անթարանյանը հուսով է, որ համատարած կրճատումները թանգարաններ չեն հասնի։ Դժվար վիճակ է, այսօր մարդ արարածը, որ տնից դուրս է գալիս, արդեն ինքնին մեծ բան է, եթե անգամ այդ մարդիկ աշխատավարձ չստանան, ես այդպես եմ մտածում։ Ես կարծում եմ, որ վաղվա օրը այնպես պիտի լինի, որ աշխատատեղեր բացվեն, ոչ թե փակվեն։ Հասարակություն մշակույթ կապն ամուր պահելու նպատակով տարիներ շարունակ Ստեփան Զորյանի տուն-թանգարանի 100 դրամ մուտքավճարն անփոփոխ է մնացել։ Փոխարենը հասարակության մոտեցումն է փոխվել, ցավով նկատում է Լենա Անթարանյանը և շարունակում. մշակույթի օջախներում կրթվելու փոխարեն գերադասում են արևածաղի գնել և աղտոտել քաղաքը։ Անահիտ Զաքարյանը Ստեփանավանից է, սովորում է Լոռու տարածաշրջանային պետական քոլեջում, առաջին անգամ է Ստեփան Զորյանի տուն-թանգարանում։ Այսօր համաշխարհային տոն է, բոլոր թանգարանները անվճար են և մեր կուրսղեկը որոշեց, որ մենք նույնպես պետք է այցելենք թանգարան, ընտրեց հենց այս թանգարանը, որովհետև այսօր երիտասարդությունը մի քիչ ավելի հեռու է գրականությունից, առաջին անգամ եմ, ճիշտ ասած, տեղյակ չէի, որ կա այսպիսի առանձնատուն կոնկրետ Վանաձորում, եթե շուտ իմանայի, հաստատ ավելի շուտ կգայի։ Քոլեջի դասախոս Էնին Ամովսիսյանն էլ կարծիք է հայտնում, որ թանգարաններ ուսանողների քիչ այցերը պայմանավորված են տեղեկատվական աղբյուրների բազմազանությամբ։ Զուգահեռաբար պասիվություն է նկատվում նաև մանկավարժների շրջանում, աշակերտներին չեն ուղղորդում դեպի թանգարաններ։ Ինֆորմացիայի աղբյուրները շատ-շատ են, ուրեմն պիտի այնպիսի իրավիճակ ստեղծենք, որ մեր ուզած ինֆորմացիայի նկատմամբ պահանջարկ առաջացնենք։ Մայիսի 20-ի թանգարանների գիշեր տոնակատարություններին ընդառաջ թանգարանի աշխատակիցները դիմավորում և ճանապարհում են այցելուներին, ղեկավար կազմն էլ զբաղված է տոնի նախապատրաստական աշխատանքներով, հրավիրատոմսերը պատրաստ են, շնորհակալագրերը տեղում, չի ուշանում նաև տոնական շնորհավորանքը թանգարանի փոխտնօրեն Ջիվան Սարգսյանից։ Ուզում եմ սիրով շնորհավորել թանգարանների միջազգային օրվա առիթով, կուզենայի տերյանական տողերով համեմել շնորհավորանքս։ Գարունը այնքան ծաղիկ է վառել, գարունը այնպես պայծառ է կրկին, ուզում եմ մեկին քնքշորեն սիրել, ուզում եմ անուշ պայփայել մեկին։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։